Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում այսօր հյուրընկալել ենք Կարին ավանդական երկի պարի խմբի հիմնադիր, Արցախյան պատերազմի մասնակից Գագիկ Գինոսյանին։ Շնորհակալություն պարոն Գինոսյան մեր հրավերը չմերժելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Այս տարի տարբերվում է մնացած տարիների ամանորից այն պահով, որ սուք է երկրում և ոչ բոլորն են նշել ամանորը, հիմնականում նշել են Եռաբլուրում, դուք եղել եք Եռաբլուրում այդ օրը։ Իհարկե կարծում եմ, որ ով Երևանում էր և նույնիսկ շատ մարդիկ կային, որոնք ընդհանրապես որևէ հարազատ չունեին Եռաբլուրում, բայց միևնույն է գտնվում էին այնտեղ, ես ինձ շատ ծանոթ մարդկանց հանդիպեցի և կազմակերպիչները համերգի և մասնակիցները ինձ շատ մտերիմ ընկերներ են և ես ուղղակի որպես հայ մարդ չէի կարող Եռաբլուրում չլինել և բոլորս ամանորը դիմավորել ենք Եռաբլուրում մեր ընկերների մոտ, այցելել ենք այսպես տարբեր նոր և հին շիրիմների և իմ հրամանատարին, Ալեքսանդր Թամյան կրտսերին և Դավիթ Ամալյանի որդուն Վարդանի Շիրիմին, որտեղ տոնածառ էր դրված փոքրիկ, և Վահագն Թումասյանի, այսպես չգիտեմ, այսպես կայլ առ կայլ մեր խմբի տղաներից Հարությունը Ստեփանյան, որը այս պատերազմում ամահացավ, և այսպես բազում-բազում շիրիմներ կան մեր և սիրողական խմբերից և ընկերներից և այդպես ուղղակի կարծում եմ, որ նոր տարվա դրամադրություն կարծում եմ ցանկացած նույնիսկ ոչ մի կորուստ չունեցող հայի մոտ չէր կարող լինել և չնայած անցած տարին նաև ինձ համար բացի ընկերներից և հարազատներից նաև մայրս կնքեց մահկանացուն և ինձ համար այդպես ցավոտ տարի էր նաև անձնական տեսանկյունից և ազգային, դե բնականաբար դա էլ ինձ համար անձնական խնդիր է և մարդիկ գալիս են հունվարի 1-ին քոտում ցավակցելու և դու պարտավոր ես ուղղակի դիմավորել մարդկանց ցավակցումներ ընդունել և մաղթանքները, որ եկող տարին կոնե տարբերվի։ Ես այս տարի կդառնամ 55 տարեկան և իմ բանական կյանքի ընթացքում ավելի վատ տարի, ավելի ողբերգական Հայաստանի համար, հայ ժողովրդի համար, ազգի համար չեմ կարող մտաբերել և անգամ 88-ից հետո երկրաշարժից հետո նոր տարին այսպիսին չէր, չնայած որ դեկտեմբերի 7-ին էր երկրաշարժը և այն սև ու մութ տարիներին, որ կռիվ էր գնում Հայաստանում Արցախի ազատագրման, Հայաստանի անկախության կռիվներ մղվում, նույնիսկ այդ տարիներին այդպեսին չէր և ամեն ինչ, նույնիսկ նահատակությունը, մարտիրոսությունը պատճառաբանված էր և յուրաքանչյուրը, ով կործնում էր հարազատ, գիտեր, որ այդ նահատակությունը արժևորված է և ինքը ինչ-որ մի կարևոր նվիրում է, կարևոր զոհաբերություն է Հայոց բագինին, Հայոց նոր պետականության կայացման։ Հիմա կարծես, թե ոչ միայն այս պատերազմի հերոսները, հերոսների նահատակությունը իմ աստազերկվում է, կարծես, թե նաև նախորդ պատերազմի, որտև այն ինչ որ ազատագրվեց այն տղաների արյունով, արյանգնով, այդ ազատագրված տարածքներն էլ և ընդհանրապես Արցախի անկախությունը, պետականությունը կանեց, պես ասենք, անդունդի եզրին և անհասկանալի է ճակատագիրը և արդեն այնպիսի ասեկոսեներ են պտտվում Արցախի ապագայի շուրջ, որ ուղղակի սա դա միայն Արցախցու ողբերգությունը չի, դա ազգային ողբերգություն է։ Արցախը Հայաստան ասելով հանձնվեցին հողեր։ Կարծում եմ, դա ուղղակի ճամարտակելու սովոր մարդու դրսևորում է, մարդը, որը ուղղակի խոսում է խոսելու համար և այնպես շատ մի վատ սքեչ կար, որ ասում է, մի կենաց ասում է, կենաց ասել չգիտեմ, մեկ հետ չասեմ, վերջում հետ կենացը գլխին ես մինչ է դառնում, այսինքն
Նույնը այս մարդու մոտ ոնց որ խոսելու ունակություն չկա, որտեվ ոչ խորը դրամաբանություն կա, ոչ սրբություններ կան, ամենավատ բանը, որտեվ մարդը, որ չունի սրբություններ, նա չի կարող որևէ լուրջ բան անել իր կյանքում, որտեվ իր համար յուրաքանչյուր մարդ ինչ որ խարիսխներ ունի, անձեռմխելի կետեր ունի, և ինքը դրան մոտ չի գնում, և եթե հանկարծ Աստված մի արասի, ինչ որ մեկը մոտենա այդ անձեռմխելի կետերին, ապա մարդը նույնիսկ կյանքի գնով պատրաստ է այդ սրբությունները պաշտպանել. Իսկ մարդը, որ չունի սրբություններ, ինքը պատրաստ է ամեն ինչի, ընդունակ է ամեն ինչի, և կյանքը ցույց տվեց, որ այս մարդու մոտ իրոք սրբության զգացողություն չկա, սրբապիղծ ինչ որ մեկը, որ պատրաստ է դեռ հայրենիքի մի հատվածն էլ ետ դարձնելիք է, ցավոք սրտի տղաների կյանքը ետ չենք բերի, բայց մենք կարող ենք նորից հառնել, մեզանից յուրաքանչյուրը մեկ տղա ավելի ունենալ, չգիտեմ, և բոլոր որդեգորույս մայրերին, հայրերին կոչ անենք, ով երիտասարդ է դեռ նոր զավակներ ունենալ, բայց ամենավատ բանը, որ գտնահարվեց, դա ազգի արժանապատվությունն է, այդ դրա համար կարծում եմ, դա մենակ սրբապիղծ մարդը կարող է լինել, սրբություն չունեցող, որևէ խարիսխ չունեցող, այդ խարիսխը այն է, ինչից դու բռնված ես, այն քո արմատն է, սևակը կասերին բախտը բանեց ճամփեզրի խոտի պես, և ցողունի, ես ծնվեցի ճամփեզրին, և ցողունի փոխարեն արմատ հարստացրի, ես մարդը փաթաթուքի նման, առանց արմատ մեկն է, որ այս ծառից այն ծառից կարչելով, այս ծառին այն ծառին վնաստալով, և ի վերջո ազգային ծառին, ազգային կաղնին որոշեց տապալել, բայց բնականաբար ինքը անզոր է ազգային կաղնին տապալել, բայց իր ետևում շատ-շատ մութ ուժեր կան կանգնած, և մեծ մասը հայրենի մեր երկրից դուրս, և ուղղակի պիտի մաղթեմ ազգին իմաստություն և իրականում տեսնել իրականությունը, որովհետև մենք հաճախ բարեկամ ենք կարգում կամ փրկչի կերպ բան ենք դիմակ ենք հագցնում մարդկանց կամ ազգերի, որոնք անգեն ծիրենք են մեր հուդաները. Հուդան չխաչեց Քրիստոսին, բայց Հուդան մատնեց. Այսինքն մեզ միգուցե և թուրքը խաչեց այս պատերազմում, բայց մատնողը բոլորովին այլ էր, և դրա համար կուզեի, որ մենք մի քիչ խորատես լինենք, հեռատես լինենք, և տեսնենք պատմությունը վերլուծել կարողանանք. Սա առանձին թեմա է, ես կուզեի միգուցե սրա մասին էլ խոսել. Իրականում հայ իրականության մեջ ես 30 տարի խայտառակ մի գործընթաց է կայացել, պետությունը պայքարել է ազգային ինքնության դեմ, իրականում պիտի լինի հակառակը, պետությունը մանավանդ մեր նման երկրներում, որտեղ մոնոէթնիկ կառուցված կա, պետությունը պիտի նպաստի ազգային ինքնության բյուրեղացմանը, ազգային ինքնության կայացման, ազգի ինքնաճանաչման, բայց պետությունը բոլոր իր դրսևորումներով սկսած 91 թվականից, երբ որ հայտարարում էր, որ ազգային գաղափարախոսությունը կեղծ քաղաքական կատեգորիա է իբր հիմնադիր նախագահի կողմից, այդ օրվանից սկսված Հայաստանում ոչ մի ազգային ինքնաճանաչման եզր չի եղել, և մենք դպրոցում, սկսած կրթական համակարգից դպրոցում, հայոց լեզուն ուսումնասիրում ենք ճիշտ այնպես, ինչպես ուսումնասիրում ենք անգլերենը կամ ռուսերենը, ճիշտ ուղագրություն, քերականություն, սա, բայց չենք հասկանում, որ հայոց լեզուն մայրենի է, դա անգլերեն չի և առավելևս ռուսերեն չի, սա քո մայրենին է, սա քո ինքնության հիմնասյունն է, որի վրա քո կերպն է դասավորվում, դա այն առանցքն է, որի շուրջ հավաքվում է քո ամբողջ էությունը։ Մենք ներդրել այսպիսի բառակապակցություն ունի, մի նախադասություն ունի, մի միտք, որ
Դպրոցին մոտ անգամ պետք է չթողնենք այն ուսուցչին, որը հայոց պատմության անցքերը դասավանդում է նույն սառնությամբ, փոխանցում է նույն սառնությամբ, ինչպես կպատմեր Սահարայի անապատի ավազների մասին։ Բայց մենք փորձել ենք հասկանալ, մենք արդյոք դպրոցում պատմություն ենք դասավանդում։ Պատմությունը թվերի փաստերի համադրում չէ եւ առավելևս անգիր սովորել չէ, եթե ես գիտեմ այս թվին ինչ պատերազմ եղել, զորավարը ով եղել, թագավորը ով եղել, քանի զոհ ենք ունեցել, ինչ ենք ունեցել, դա չի պատմությունը եւ մարդկանց պետք չի ծանրաբեռնել, եթե մենք պատմությունը ընդամենը թվեր փաստերի համար, անունների համար ենք հիշում, ուսուցանում, պատմությունը վերլուծելու կարողություն է։ Եթե մենք վերլուծում ենք 18 թվականի մեր առաջին հանրապետությունը կամ 15 թվականի ցեղասպանությունը, մենք պիտի կարողանանք երեխային սովորել, սովորեցնել վերլուծել ինչը հանգեցրեց 18 թվականի եւ ինչ ազդեցություն ունեցավ հետագա պատմության, հայոց պատմության վրա 18 թվականից մինչեւ 20 թվականի տևած առաջին հանրապետությունը կամ ցանկացած իրադարձություն։ Ինչի հանգեցրեց, ինչպես ծնվեց Բաքրատունյաց թագավորությունը եւ նրա փլուզում ինչի հետևանքեր եւ ինչի բերեց, ինչ հետագա ազդեցություն ունեցավ մեր հայոց պատմության վրա այն փլուզումը, որը կատարեցին երկու տականք, Պետրոս Գետադարձ կաթողիկոսը, որը հայոց առաքելական եկեղեցու կողմից սրբադասված է, ի տարբերություն Կոմիտասի, Նժդեհի, բայց Դավաճան կաթողիկոսը, որը հանձնել է երկիրը, հայ առաքելական եկեղեցու սուրբ է, եւ Պետրոս Գետադարձի հետ մեկտեղ Վեստ Սարգիս իշխանը, քանի որ Գագիկ երկրորդ Բաքրատունին մանկահասակ էր եւ իրենք նշանակված էին որպես նորաթուխ թագավորի արքայի, այդպես ասենք, հովանավորյալներ, եւ իրենք մատնեցին, կործանեցին հայոց պետականություն։ Ինչի եղավ դա եւ հետագա պատմության վրա, հայոց ազգի զարգացման, հայոց պատմության վրա ինչ ազդեցություն գործեց։ Մենք չենք սովորեցնում վերլուծել, մենք սովորեցնում ենք թվեր փաստեր։ Մենք նույն վերաբերմունքն ունենք հայ մշակույթին, ինչպիսի վերաբերմունք ունենք լատինո պարող մարդուն, ինչպիսի վերաբերմունք ունենք, չգիտեմ, ջազ լսողին, բայց պիտի հասկանանք, որ ազգային մշակույթը նույնքան մեր ինքնության հիմնասյունն է, ինչպես եւ հայոց լեզուն։ Մենք պիտի հասկանանք, որ մշակույթը մեր հոգեվոր հայելին է եւ մարդը, որ չի տիրապետում իր մշակույթին, չի կարող որևէ լուրջ մշակութային գանձ ստեղծել։ Արամ Խաչատրյանի ամբողջ երաժշտությունը հիմնված է ազգային երաժշտական բոլոր սկզբունքների վրա։ Եթե գիտեք Խորհրդային Հայաստանի օրհներգը, դա Արամ Խաչատրյանի գրված ստեղծագործությունն էր, որի հիմքում հայոց շարականներն են։ Այսինքն դա նույնպես օդից չէր ծնվել եւ հենց այնպես ես էսպես եմ պատկերացնում, ով չէր արվում, ինչպես հիմա արվում է։ Մենք առաջի հայ լուրջ ջազի այդ հիմքերը գցող, ասենք Արտեմի Այվազյանի բոլոր երաժշտությունները լսում ես, հասկանում ես, որ գիտակցաբար հասկանում ես, որ դա ջազ է, բայց հոգեպես ընկալում ես որպես ազգային մեղեդի։ Այսինքն, եթե մենք կամ Արտեմի Այվազյանը կամ Արամ Խաչատրյանը կամ ճարտարապետության մեջ Թամանյանը, եթե նրանք հոգեպես իրենց կերպարանքով, իրենց տեսակով ազգային չլինեին եւ հիմքում ընկած չլիներ ազգայինի պատկերացումը, իր հոգեկերտվածքը, ինքնաճանաչված, ինքնաճանաչման հասած մարդիկ չլինեին, ապա նրանց ճարտարապետություն այդպես մնայուն չէր լինի։ Եվ այսօր տեսնում ենք այսօրվա անդեմ ճարտարապետությունը, այսօրվա անդեմ երաժշտությունը հաճախ կներեք ինձ, վնգստացող ինչ-որ մեղեդիներ, եւ այս հաղթանակից ճակերտավոր հետո զինվորների մասին գրված թուրքա մեղեդի եւ անհասկանալի կլկլոցներով ողբը երկրի վրա կապած ինչ-որ անհասկանալի բարերի շարանով ինչ-որ նոր գրված երգեր, որոնք իբր պատերազմի համար են, որոնք ուղղակի թուրքաբարո են, եւ մենք դա ուղղակի տեսակ չունեցող մարդու արգասիք է։ Եվ մենք այս ժամանակին ես այդպեսի հոդված էի գրել, որ
90-ականների պատերազմից հետո մենք պատերազմը հաղթեցինք, բայց խաղաղությունը պարտվում ենք։ Մենք կարևոր մի ճակատամարտ ենք կամ պատերազմ ենք պարտվել, որը տեսակի կռիվ էր, եւ մենք ամենա այս ամեն ինչը կանխատեսելի պիտի լիներ, որովհետեւ մենք տեսակի կռիվն ենք պարտվել, եւ մենք ամեն ինչ սին ենք սարքել, ամեն ինչ կեղծ, ամեն ինչ խապկան, ամեն ինչ մեն ձևի համար, ամեն ինչ ուղակի ցուցադրելու համար։ Հայաստանում անկախության 30 տարին բոլորում է, բայց դեռ կան ընտանիքներ, որոնք ոչ միայն տանը դեռ խոսում են ռուսերեն, այլ նույնիսկ ամաչում են, որ իրենց ռուսերենը կատարյալ չի, երբ որ իրենք լիարժեք հայերեն բառակապակցություն, մեկ նախադասություն ճիշտ հարահույսությամբ չեն կարող արտաբերել։ Այստեղից է սկսում պատերազմը, եւ դա իբր մտավորական տեսակն է։ Մտավորականը պիտի արժանապատվություն ունենա հայ անունը կրելու, եւ այդ մարդը եթե ամաչում է, որ ինքը լավ ռուսերեն չգիտի, կատարյալ չի իր ռուսերենը, եւ չի էլ մտածում, թե իսկ իր հայերենը ինչ վիճակում է, իսկ ինքը կարողանում է լիարժեք իր միտքը արտահայտել հայերեն, եւ դա ազգի դեմքն է։ Բազում մտավորականներ չակերտներով ինձ համար դեռ հայախոս չեն, եւ որտեղից կարող է լինել, մտածելակերպ հայերեն չի, արժանապատվություն չունեն, հայ լինելու հպարտություն չունեն, եւ որտեղից կարող է լինել հաղթանակ նույն անդեմ զինվորականությամբ, սովետական բանակի վատ թարագույն տեսակ, վատ քսերոքս, երբ որ բառացի ռուսական էլ չէ, սովետական ռազմական կանոնադրությունից թարգմանված բառեր են։ Եթե ես հիմա ձեզ հարցնեմ, դուք ջուր կխմեք, դուք պետք է պարտավորեք պատասխանել ոչ մի կերպ, եւ դա եթե ասեք ոչ, դուք կպատժվեք կանոնադրությամբ, չի կարելի պատասխանել, բայց եթե կողքից հայ մարդը լսի, դա ուղղակի ծաղր է հայերենի, ոնց կարող է բանակը ազգային նկարագիր ունենալ, եթե չունի սեփական ուսադիրների ձև, եթե չունի սեփական արտահագուստ, չունի սեփական կոչումներ, ոչինչ չունի, ազգային ոչ մի նկարագիր չունի։ Իմ ռազմական գրքիքի մեջ, բացի շապիկի վրա գրված իմ անուն, ազգանուն, հայրանունից, որ հայերեն է, մնացած ամբողջովին գրված է ռուսերեն, եւ դա պնդելուց հետո, որ գրեք հայերեն, նույնպես իմ անուն, ազգանուն, հայրանուն, այս կողմում նույնպես ռուսերեն էլ գրված է, որովհետև դա ինչ-որ մի տեղ պիտի ինչ-որ մեկը կարդա, եւ իր համար բարդություն չպիտի լինի իմանալ դու ով ես, ինչ անցած ուղի ունես, ինչ կոչումներ ունես, ինչի ես մասնակցել, ինչ կենսագրություն ունես։ Չի կարող ինքնիշխան երկիր լինել, եթե ինքնության զգացողություն չկա։ Մենք Ամերիկա չենք, ոչ էլ Ռուսաստան ենք, որտեղ թաթարն էլ հպարտությամբ ասում է, որ ինքը ռուս է։ Գիտենք, որ Մոնթեյն 9 տարեկանում հարցրել են, ինչ ազգության ես, չինացի, ռուսուցուին, եւ ինքը պատասխանել է ամերիկացի, եւ ինքը զարմացել է, որ հելո պիտի լիներ, եւ երբ որ չինացին ասել է, ես էլ եմ ամերիկացի, բայց ազգությամբ չինացի եմ։ Նոր Մոնթեն գնացել է տուն եւ ծնողներին հարցրել է, ես ինչ ազգության եմ։ Այսինքն մենք Ամերիկա չենք, ոչ էլ Ռուսաստան ենք, մենք ազգային պետականություն ենք, եւ բոլոր զրկանքները կրել ենք տարիով, հազարամյակներով զուտ մեր տեսակը չկորցնելու պատճառով։ Այսինքն մեր մեղքը, որի համար պատժվել ենք, որ մենք չենք ուծացել, մենք չենք դարել Պարսի, երբ որ Պարսից իշխանության ներքո ենք, մենք չենք դարձել բյուզանդացի, հույն կամ իտալացի, հռոմեացի, երբ որ բյուզանդական կայսրության ներքո ենք, մենք չենք դարձել ռուս, սովետական, ոչ միայն սովետական, 1828 թվականից, երբ իբր Ռուսաստանը ազատագրեց Հայաստանը, այնինչ ուղղակի Պարսկաստանից կամ մի մասն էլ Թուրքիայի ձեռքից խլեց, դարձրեց Ռուսաստան։ Այսինքն մենք որևէ տեղ, իհարկե ինչ-որ փշրանքներ օտարացել են, բայց մենք որպես ազգ չենք կորցրել մեր ինքնությունը։ Եվ պիտի ասեմ, որ սին ցանկություններ են, այդ բոլոր գերտերությունները, որտեղ է այդ բյուզանդական կայսրությունը, բոլորը գնալու են։ Ժդե ասում էր, մահ չկա տիեզերքում, մեռածն է մեռնում։
հային մահ չկա, մեռնում է այն, ով իրեն չի կարծում հայ, ինքը այդ փշրանքն է, որ պիտի ուղղակի հեռանա ազգից, հեռանա ու մահանա որպես տեսակ, որովհետև ինքը կորցրել է իր տեսակ, իսկ տեսակ նշանակում է արմատից համուր կառչած լինել, իսկ ով կառչած է արմատից, նաև այն տղաները, որ հիմա չկան, որոնք ամահացել են, իրենք ավելի կենթանի են, քան թե մենք, առավել ևս այդ իշխանիկները։ Ես այդ մարդուն, որ վարչապետ են հարչակել, ես այդ մարդուն ասեցի, շնորհակալություն եմ ուզում հայտնեմ ձեզ, որ իմ խնդրանքին Լեոնիդ Ազգալդյանին հերոսի կոչում տալու, շնորհելու, դուք այդպես էլ չարձագանքեցիք, շնորհակալ եմ ձեզ, որ շնորհել հերոսի կոչում չշնորհեցիք, որովհետև Լեոնիդի նման հերոս և սուրբ մարդը իրականում արժանի չէր ձեր պիղծ և դավաճան ձեռքերից շնորհ այդ հերոսի կոչման շնորհը ստանալու։ Եվ փառք Աստծո, ինքը գնալու է, ինքը Սերժ Սարգսյան այդ բառերը կրկնեց, սա Հայաստանն է և վերջ, Նիկոլը կրկնեց, Արցախը Հայաստանն է և վերջ, բայց դա հեղինակ ունի, հեղինակն ամահ է, դուք մահկանացու, մեռածն է մեռնում, մահ չկա տիեզերքում, Լեոնիդը ապրելու է և իրեն ցիտելու են, արժանի թե անարժան մարդիկ ցիտելու են իրեն, և անմահությունը հենց դրանում է, երբ որ դու քո ազգի նման հրեղեն ես, քո ազգի նման այդ ներքին, այդ ոգին կա, որտև Թումանյանը այսպիսի միտք ուներ, երբ որ գաղափարը տեղավորվում է համապատասխան ուղեղում, որը արժանի է այդ գաղափարը կրելու, այդ մարդը դառնում է գաղափարակիր, երբ որ գաղափարը փորձում են տեղավորել մի ուղեղում, որը իզորու չէ այդ հզոր գաղափարը կրելու, դառնում է գաղափարագար։ Հիմա դուք պարունակ, պիտի կարողանաք այդ ոգին կրել Լեոնիդի, հետո նոր այդ ոգեղեն հրեղեն բարերը ասել, որ ձեզ չայրի։ Այդ բարերը մի արտաբերեք, ով չունի այդ ոգին, որտև այդ վառում է, դա հրեղեն ոգեղեն միտք է, որը այրում է, եթե դուք պաշտպանված չեք հուրից, կրակից, այդ ոգու կրակից, ինչ որ կար Լեոնիդի մեջ, դուք վառվելու եք, մի ձեռք տվեք նրան, ինչին, որ դուք պատրաստ չեք ձեռք տալու, մի հպվեք հայոց սրբություններին, մի հպվեք հայոց մարգարեներին, հերոսներին, աշխատ քավլիցի ձեր համար, ձեր անվտանգության համար, բայց դուք ձեռք տվեցիք այն, ինչ որ ձեզ համար անհասանելի էր և դուք պիտի պատժվեք, և պատմությունը պատժելու է, բոլոր նրանց, ովքեր սրբապիղ ձևով փորձում են այդ գաղափարները բացել, Կոմիտասին պետք չի ժողովրդական արտիստի կոչում, ոչ էլ Լեոնիդին կամ Նժդեին պետք է հերոսի կոչում, դուք մտածեք, դա պալատը սրբագրելու ձև էր, պալատը պիտի ինք իրեն սրբագրեր հերոսին հերոս կոչելով, ասելով, որ ես հասկացա ով է հերոս, բայց մենք անհասկանալի մարդկանց չեմ ուզում որևէ մեկին վիրավորեմ, մանավանդես պատերազմի հետ կապված, բայց Նիկոլայ Ռիժկովին հերոս տվեցինք, չգիտեմ Էդուարդ Էռնեկյանին հերոս տվեցինք, բայց տեսեք Լեոնիդը արժանի չէր հերոսի կոչման, իհարկե ինքը արժանի չէր պիղծ ձեռքերից դա ստանալու, բայց կոչման կարիք չունի Լեոնիդը, բացարձակ դրա կարիք չունի, և Լեոնիդը հիմա շատ ավելի զորեղ կերպար է իր մահկանացում կնքելուց, դավադրաբար սպանվելուց 28 տարի անց, 29-րդ տարին է արդեն, ինքը շատ ավելի կենթանի է, և դրա համար եք վախենում, պարոնայք, որտեղ ինքը այսօր ավելի կենթանի է, քան դուք ողջերդ։ Այսօր սուքը երկարում է, դեն թեի անալիզներով չեն կարողանում արդիկ գտնել իրենց հարազատներին, ուր է այն պատասխանատվության զգացումը, և որ տանում ես գրիվ, և հետո հետևանքին պատասխան չես տալիս։ Գիտեք, շատ ցավոտ թեմա է, և մի գուցե ճիշտ չեմ, ուրախ կլինեի սխալված լինել, բայց պարոն նախարարը, Արսեն Թորոսյանը ամեն ինչ արեց, որովհետև համավարակի հետ կապված, սարքեր ստանալու, դեղեր ստանալու, չգիտեմ, բազում բաներ արեց, որովհետև
դրանից այդ ոզ կոչվածը կամ համաշխարհային առողջապահական կազմակերպությունը լուրջ գումարներ էր հատկացնում, դե ով գումարից կհրաժարվի։ Բայց այստեղ ծախսել է պետք, իսկ մենք այնպես ենք անում, որ սուքը ամիսներ շարունակ կանգնած է Հայաստան աշխարհի վրա, եւ դեռ ամիսներ կտևի, եւ այսպես արդարացնող մտքեր։ Մենք ընդամենը մեկ սարք ունենք, իսկ այդ սարքը 100-200 հազար դոլարի կարգի սարքեր են, դրանք առանձնապես թանկ հաճույք չէ, բայց ի՞նչն է պատճառը, որ մենք չունենք։ Ինչն է պատճառը, որ մի հատ ունենք, որն է մի շաբաթ փչացել էր, հետո կարողացանք վերանորոգենք, այդ տխմարն էր։ Ազգը սկի մեջ ինչ կան, պիտի պահեք։ Ազգը պիտի հառնի իր սկի միջից, պիտի ապրի։ Թե վախենում եք հառնող ազգից, վախենում եք, որ հանկարծ իմ կարծիքով դա աստված սխալ է, իմ կարծիքով սա մտածված քաղաքականություն է, որովհետև եթե ազգը հանկարծ հաղթահարեց սուքը, գլուխները ջարդելու են։ Այսինքն, այս սկի հոգեվիճակը այն, որ ճնշված ճանապարհին այստեղ էի գալիս իմ մարտական ընկերոջ մահապարտների ջոկատի կարկառուն դեմքերից, որ հայոց բանակի գնդապետ էր, հիմա արդեն թոշակի գնացած, Ֆելիքս Պողոսյանին տեսա, ում տղայի ԴՆԹ-ի խնդիր կա, եւ մարդը դեռ մինչեւ հիմա վստահ չի, տղան զոհված է, տեղեկություն չունի, զոհված է, կենդանի է, եւ ինքը գնում է դեպի դիահերձարան, որպեսզի պարզեր։ Այսինքն, հասկանում եք ինչ է կանոն, նոյեմբերի 10-ից արդեն ոնց որ թե իբր թե երկիրը խաղաղության մեջ, բայց մարդիկ դեռ իրենց զավակներին են փնտրում, հետ չեմ խոսում գերիների մասին։ Ինչ եք անում սրա համար։ Երբ քննարկվեց գերիների հարցը Պուտինալի եւ Փաշինյան հանդիպման ժամանակ, ամեն ինչ քննարկվեց բացի գերիների հարցից, բայց չէ՞ որ դա առաջնահերթ պետք է դրվեր այդ հարցը։ Դե կարծում եմ, որ այնտեղ ոչ մի բան չի քննարկվել, այլ ընդամենը պարտադրվել է եւ ինչ որ հոխորտացող տոնով ասել են, այսպես պիտի լինի, այսպես պիտի լինի, սա պիտի լինի։ Մի քիչ հասկանալի է կապիտուլյացիայի ենթարկված երկրների հետ չեմ բանակցում, այլ թելադրում են ինչ-որ բաներ։ Եվ դրա համար ինքը պիտի հասկանա, որ իր միակ առաքելությունը, բացի այսպես արժանապատվորին իր կյանքին վեճ տնելու, միակ առաքելությունը համապատասխան մտնոլորտ ստեղծել, որպեսզի ի վերջո Հայաստանում իշխող այդպես ուղղակ ազգային նկարագրով մարդիկ լինեն եւ մի փոքր հնարավորություն տալ, որպեսզի բարոյական մարդիկ ի վերջո գան ասպարես, որովհետեւ մինչեւ հիմա կաշակների, չգիտեմ, քայլանողների, չքայլողների միջև այն, որ մարդիկ պատգամավոր կամ նախարար էին դառնում ոչ սեփական արժանիքների, ոչ էլ առավելևս ազգային նկարագրի համար, կամ լավ կաշատ տալու, կամ ինչ-որ մեկի հետ քայլած լինելու, կամ ինչ-որ մեկի հարազատը լինելու, կամ ինչ-որ սորոսի, կամ ինչ-որ կազմակերպության անդամ լինելու, այսինքն դուք տեսել եք նախարար, որը ազգային նկարագիր ուներ։ Ես չգիտեմ։ Չէ, չգիտեմ։ Այս բոլոր տարիներին 91 թվականից ես կարող եմ սխալվում, մի նախարար ունեցանք, առաջին արտգործնախարար Ռաֆի Հովանիսյան, որը ընդամենը 91 թվականից Ստամբուլում պատմության մեջ առաջի անգամ քաղաքական ապտակ հասցրեց Թուրքիային, եւ հաջորդ օրը պաշտոնան կարվեց նախագահի կողմից։ Այսինքն, եթե ինչ-որ մեկն էլ հայտնվել է, սպրտել է այդ գորշ մասայի մեջ, գորշ զանգվածի կառավարական, իրեն շատ արագ իրեն հեռացրել են, որպեսզի այդ գորշության մեջ ինչ-որ երևացող, ինչ-որ շողշողացող կերպար չլինի։ Ես չեմ հիշում, որոշակի ազգային նկարագիր Լուսահոգի վարչապետ Անդրանիկ Մարգարյանն ուներ, որը անհասկանալի մահկանացու կնքեց, եւ այսպես կարող ենք այսպես պեղել ու չհայտնաբերել ազգային նկարագրով որևէ մի իշխանավոր, չեմ ասում իշխանություն։ 30 տարվա մեջ մենք չունեցանք ազգային ինքնությունը կրող մի իշխանավոր, որը մտահոգ էր մեր ինքնությամբ, մեր ազգի ապագայով,
ոչ թե կառավարության հրամաններն էր անում կամ նախագահի հրամանքներն էր կատարում։ Եվ դրա համար այսպիսին է մեր ճակատագիրը։ Ոստակ կարող եմ ասել, որ բոլորը պատասխան են տալու։ Ես մի անգամ արդեն ասել եմ, գալու է հայկական Նյուրնբերգի օրը, եւ դա լինելու է Շուշիում, կոչվելու է Շուշի, գալու է Նյուրնբերգի օրը։ Մենք կարող ենք չտեսնենք, կարող իրենք էլ չտեսնեն, կարող է ծմա կամ մահվանից հետո իրենց դատապարտեն, բայց իրենց արժանի Մելիք Ֆրանգյուլին արժանի այդ գերեզմանակարը ունենալու են։ Ես դա վարչապետին եմ ասել։ Շունիկում երկու շիրիմ կա շատ հայտնի, մեկը Մխիթարս պարապետի շիրիմն է, որը գտնվում է Խնձորեսկում, և մեկը Կապանի մերձակայքում, իր այսօր շատ հեռու, Մելիք Ֆրանգյուլի գերեզմանն է, որի մատնությամբ և գլխատվեց պարապետը, և որի մատնությամբ Սյունիկը հանձնվեց թշնամուն։ 300 տարի անց հայ զինվորը գալիս ծունկ է խոնարում, ծունկ է զգետնում, որպեսզի պարապետի շիրիմին երթվի անուն հայրենիքի և իր երկրին ծառայելու, իր նվիրումի, իր խոնարումը բերելու, և մինչև օրս գերեզմաններից հեռու թաղված, այդ գյուղի գերեզմանից հեռու թաղված Մելիք Ֆրանգյուլի գերեզմանը չի թույլատրվում իր հարազատներին, իր ժառանգներին ցանկապատելու, որովհետև գոնե, եթե ոչ կեղտոտել, գերեզման գնալուց, նույնիսկ երեխաներին մինչև հիմա 300 տարի անց, ասում եմ, այդ քարի վրա թքի հետո գնանք գերեզմանն։ Գալու է այդ օրը և թքելու են իրենց գերեզմանին կամ կեղտոտելու են, այդ աստված կորոշի, ես չեմ որոշում։ Բայց բոլոր նրանք, ովքեր ոտնահարել են հայոց արժանապատվությունը, ովքեր հային թույլ չեն տվել մեջքը շտկելու, ովքեր եկել են և հային ծնկի են բերել, և ծնկի են բերել տվել օտարի դիմաց, որտեղ հասկացել են, որ իրենց առաջ մեր ազգը ծնկի եկող չէ, բոլորի Ֆրանգյուլի արժանի դատաստանը սպասվում է, և դա լինելու է հայոց Նյուրնբերգում, Շուշի քաղաքում, Պերթաքաղաքում։ Եկեղեցի չի կարող մտնել, եռաբլուր չեն թողնում, հոթանավակայանի ճանապարհ են ուզում փակել, մինչև երբ կշարունակվի այս պնդերեսությունը։ Գիտեք, դա պնդերեսություն չի, դա աներեսություն է, ինչքան կտևի, այնքան ինչքան իր քաղաքական պապաները, կներեք այդ բառը, չեմ սիրում նման լեքսիկոն, բայց այս դեպքում ուրիշ բան չկա ասել, մինչև իր քաղաքական հովանավորյալները, ովքեր ստիպել են այս ամեն ինչ անել, մինչև իրենից, մինչև ամենավերջին հնարավոր դավաճանական բանը չքամեն, իրեն բաց չեն թողելու։ Այսինքն ինքը շատ կուզենար ինչ-որ փախներ, ծվարեր, միգուցե նույնիսկ մեռներ, այս ամեն ինչը չտեսներ։ Եթե հիշում եք Սիսիանի եկեղեցուց դուրս գալուց իր գլուխը թափտալու շարժումները, կարծում եմ իր հացը նա վաղուց է ցամաք կերել, նա հասկացել է ինչ է կատարվում, և այդ թատրոնը, որ մենակով հեծանիվ քշելով աշխատանքի էր գնում, չգիտեմ, քայլելով էր գնում, չգիտեմ, ինչով էր գնում, վաղուց անցել է։ Թող շարունակի, հիմա էլ ժողովրդի մեջ դուրս գա առանց ոստիկանի, և դուրս գա մարդկանց մեջ զբոսնի, որ Անգելա Մերկելին բերում էր հրապարակում բանով, հյուսային պողոտայով քայլեցնում էր։ Շատ կարևոր բաներ կան, որ մենք չենք նկատում, մի բան էլ եմ ուզում ասում, երբ որ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի պաշտոնական հյուրերին տանում էր ջազ լսելու, առանց հասկանալու, որ դա իր հյուրը չի, դա իմ ազգի հյուրն է, իմ պետության հյուրն է, և դու պարտավոր ես պարոն, ով ուզում ես լինես, պարտավոր ես Մաշտոցի շիրիմին տանել, Մաշտոցի շարական լսեցնել, ցեղասպանության հուշահամալիր տանել, Կոմիտաս լսեցնել, և ոչ թե ջազ, իբր շատ զարգացած ես։ Մտածում ենք, ինչ-որ բան կփոխվի, Նիկոլը եկավ և Մակրոնի կնոջը տույտույի տակ սկսեց պարացնել, ի վերջո այս ազգը պատմություն ունի, մշակույթ ունի, թե մենք այդ
չալաղաճ ուտողների ազգենք իրենց նման։ Ցավոք սրտի փրփուրը անընդհատ ելնում է ջրի երես, մարգարիտը մնում ջրի տակ։ Ցավոք սրտի ոչինչ չփոխվեց, ընդամենը ջազը փոխվեց տույտույով։ Եվ այդ ռաբիզությունը, ու բնականաբար ջազը չեմ ուզում ռաբիզ կոչեմ, բայց այդ հոգևոր ռաբիզությունը, որ ամեն ինչ բացի քո սեփական ինքնությունից շարունակվում է եւ դա չի փոխվելու, քանի դեռ մենք չենք դա սիրակում, մի գուցե վաղը ընդհատակյա մշակույթ լինի, մի գուցե նույնիսկ գանք նրան, որ կոչ անենք, որպեսի հարսանիքներում ոչինչ չպարեն բացի հայկականից, որովհետեւ վաղը մի գուցե բեմի վրա արգելվի հայկական մշակույթ, վաղը պիղծ կեղծ մշակույթ բարձրանաբեմ, ինչպես սովետական ժամանակ էր։ Մենք բեմադրում էինք ալյումինագործների պարը, չգիտեմ, կակաչների, չգիտեմ ինչերի, ամեն ինչ բացի ազգայինից, այն ինչ որ հազարամյակների պատմությունն էր, պիտակվեց թրիկոտ, երկար փեշերով, չգիտեմ, գեղցու պար եւ այլն։ Կոմիտա սկսեցինք երկել բելկանտո ոչով, պարը սկսեցինք տղամարդկանց տրիկո հագցնել, առնական լեռնեցի տղամարդուն անհասկանալի կերպարանք տալ, ես բալետի դեմ չեմ խոսում, բալետ ինքնին այլ մշակույթ է, բայց երբ որ այդ բալետի տրիկոն հագցնում ես ազգային պարվեստի գործին և փորձում ես դրան ազգային կոչել, հազար ներգություն, հայ մշակույթը կրտել ոչ մեկի զորը չէ։ Քրիստոնեության առաջի դարերում որոշում է կայացել 444 թվականին արգելել հայկական պարերը, անվանելով այն լիրբ և ամբարտավան։ Ուր են այդ արգելողները և որտեղ է հայկական պարը։ Խորհրդային տարիներին Սրբուհի Լիսյանի տղային հաքսորեցին հայ էթնոպարագիտության հիմնադիրին և մեր Վահրամ Արիստակեսյանին, որը ամենամեծ հաղթանակներն էր բերել իրական ազգային պարարվեստին, աքսորեցին և այլն, Հայրիկ Մուրադյանին բանտարկեցին ժամանակին, բայց միևնույն է, իրենք չկան, չկա նաև սովետը, մշակույթը, որը իրոք ազգային է և հիմք իր հիմքերում, արմատներում ինքը իր ազգային ինքնությունն է կրում, գալու է, սրբագրելու է, մաքրագործելու է ազգին, վաղը արգելեն էր բեմում պարել, ազգը պարելու է իր հարսանիքներում, իր խնջույքներում, իր հանդիպումներում, փողոցում է պարելու և վստահ եմ և կոչ եմ անում մերժել ցանկացած տեսակի մշակույթ, երբ որ մեր պետական տոնին, քաղաքի տոնին բերվում էր ինչ-որ շքեղ բեմեր արտասահմանից, շքեղ երաշտական սարքավորումներ և կիսաբարո երեք ռուս աղջիկ կիսամերկ երկում էին «Մամա Լյուբա դավայ դավայ» և ծափ էին տալի և այդ բեմի վրա տեղ չուներ, իրավունք չուներ բեմ բարձրանալու իրական ազգային մշակույթ։ Այստեղից է սկսվում պարտությունը, այդ պարտությունը 3 չի սկսվել, սեպտեմբերի 27-ին չի սկսվել, երբ որ ազգային մշակույթը տեղ չունի հայոց բեմում, այլ տեղը հայոց մշակույթի ընդհատակում է, ես կոչ եմ անում մերժել ցանկացած տեսակի նման մշակույթային դրսևորում, իմ մշակույթը իմ ինքնությունն է և իմ հարսանիքում կպարեմ, իմ խնջույքում կպարեմ, իմ ծնունդին կպարեմ, հեռու տնից տեղից սկոպար կպարեմ, բայց ես իմ ինքնությունը կպահեմ ու արհամարելու եմ ցանկացած այն մշակույթը, որը իմ տեսակը պղծում է, որը որ բերվում է անընդհատ իմ տեսակը ոչնչացնելու համար։ Պարոն, այդ տեսակի կռիվը հայի հետ անհնար է հաղթել, անիմաստ գործով եք զբաղված և վայ ձեզ, ով էլի կփորձի հայ ինքնության վրա ոտնձգություն կատարել։ Դա քրքիրը գիտեք որն է, որ մերժում են թուրքական, ադրբեջանական ապրանքներ առևտրային տնտեսական հարաբերությունների համար, բայց մշակութային առումով լիքն են, մուղամները լիքն են, թուրքական… Ես չեմ, Վայկիկին թուրքական չի, լիք խանութներ կան, տարբեր տեղերում Վայկիկի կան։ Ես չգիտեմ բոլոր խանութները, որն է թուրքական, բայց շատ-շատ բաներ կա։ Մեր ժել այդպես չի լինում, ու ճիշտ եք ասում, մշակույթի մեջ կլկլոցի
ավանդույթը այնքան խորը հիմքեր ունի, որ մենք բայց ինչի մենակ Թուրքին է պետք մերժենք։ Ասենք ամբողջ հայկական պարարվեստը համեմված էր Հյուսիս Կովկասյան մշակույթով։ Այս տրիկոներից սկսած մինչև ասենք լեզգինկաները, որոնք լեզգի ազգի մշակույթն է։ Եվ ասենք Ռուսաստանը բնակ հայերը ասենք վրթոված, ասում են, ինչի վրացիները լեզգինկա ունեն, իսկ մենք չունենք։ Եվ դեռ հորինել էին այդպես պարեր հայկական հորինված, որոնք բնականաբար երկար կյանք չէին կարող ունենալ և արծվապար էին անունը դրել։ Ուր է այդ արծվապարը։ Վրացնել չունի լեզգինկա, դա պարագողություն է, ինչպես գրագողություն է արվում, դա լեզգիների պարն է։ Իսկ լեզգիները դա մեր հարևան աղվանների ժառանգներն են։ Դա լեզգի լեռնեցիների պարն է և բացարձակ այդպիսի խնդրի չկա, իսկ ինչի արգենտինյան տանգո չունենք մենք, որտև արգենտինացի չենք, ինչի պիտի ունենանք, իսկ լեզգիները Քոչարի ունեն, իսկ լեզգիները Յարխուշտա ունեն, հարսանեկան խնամիների պար ունեն, պիտի այդ քաղաքակրթությանը հասնեն, որ ունենան։ Այդ հայրենասիրական երկեր սկսեցին ցուցադրել հեռուստատեսությամբ, լսել երկել, այս պատերազմի ընթացքում, ինչ այդ այդքան էլ չէր հայրենասիրականը։ Գիտեք, չեմ ուզում վիրավորեմ, բայց պատերազմից վերադառնալուց հետո որոշ բաներ հիմա էլ ցուցադրում են, լսում եմ, նայում եմ, ավելի լավ է չլիներ։ Այն ինչ որ իբր ազգային է, իբր հայրենասիրական է, նորից եմ ասում, մեծ մասը երևի կեսից ավելին իհարկե լավ երգեր կան, նույնիսկ էստրադային, այնպես չի, որ ես ասում եմ մերժենք բոլոր մշակույթները, բարձրաճաշակ բոլոր տեսակի մշակույթները ընկալելի են, ինքս գրեթե ամեն օր Բախել եմ լսում, Հենդել եմ լսում, վերջերս մի դարձվածք է իմ մոտ ծնվել, այդ Բեթովենը չխլացավ, ուղղակի իր հոգին հրաժարվեց համատարած ժխորը լսելու, որտեղ ինքը երկնում էր այլ մշակույթ, բայց աշխարհը իրեն պարտադրում էր ժխոր, ինքը ուղղակի հրաժարվեց այդ ժխորը լսելուց։ Հիմա մենք հրաժարվում ենք այդ ժխորը լսելուց, մեր ականջը պիտի խուլ լինի, մեր ականջը Բեթովենյան ականջի նման պիտի խուլ լինի ցանկացած այդ տեսակ ցածրաճաշակ մշակույթին, մեր մշակույթի բարձրաճաշակությունը այն, որ մենք դարձանք համաշխարհային, երբ որ ազգային մշակույթը սիմֆոնիզմի հասցվեց Արամ Խաչատրյանի կողմից, երբ որ Ավետ Տերտերյանի կողմից, մենք այդպես, երբ որ հայոց ճարտարապետությունը հասավ համաշխարհային գագաթների, համաշխարհային ոսկե մրցույթներում ոսկե մեդալ շահեց օպերան, երբ որ Թամանյանը ազգային հիմքի վրա ստեղծեց մերօրյա ճարտարապետություն, ոչ թե անդեմ ճարտարապետություն, ինչպես այսօրվա ամբողջ քաղաքը և ամբողջ հանրապետությունը հեղեղված է։ Շատ դեպքերում այդ տեսահոլովակների երգերի մեծ մասը նժդե մի այսպիսի շատ գեղեցիկ բառակապակցություն ուներ, նախադասություն ուներ օրվա լրատվամիջոցներին հետ կապված, ինչ որ այսօրվան էլ է վերաբերվում, ասում եմ մամուլ շատ ունենք, հատկապես ավելորդ մամուլներ ունենք, որոնք ազգին ամենամեծ այդպես օգուտը թված կլինեին իրենք չլինելով։ Հիմա այսօրվա մամուլին էլ զանգվածային լրատվամիջոցներին էլ վերաբերվում, բայց հատկապես այդ երգերին է վերաբերվում, որ իրենք ավելի շատ օգուտ թված կլինեին ազգին իրենք չլինելով, որտեղ ուղղակի մի քիչ տենց մամջան չտխրես, չգիտեմ, բայց տակից թուրքական մուղամը ուղղակի ժանգոտում է հոգիդ այդ տակի մուղամից։ Եվ մարդը, որ ամբողջ կյանքը մուղամի մեջ է եղել, ամբողջ կյանքը, այդ մարդուն ասեն, որ ադրբեջանցի մուղամաթի այդ բանի հետ տենց փաթաթված ախպերաբար երկում էիք մուղամները և գլուխ էիք գողում, այդ հանկարծ հայ դարձակ, թե այստեղ փող կա, հիմա նոր շահույթի ձև կա, բանի ազգի սկի վրա փող աշխատելու, ազգի սուքը մոնետիզացնելու, այդպես բան կա։ Այլ է դավաճանություն սկի վրա, սխալ ճանապարհի վրա ենք, սրանով կորցնում ենք մեր հայրենիքը։
Հայրենիքը չկորցնելու ձևը հայրենիքում ապրելն է, նույնիսկ եթե պետականությունը կկորցնենք։ Կարծում եմ, որ մենք հայրենիքը չենք կորցնում, միգուցե պետականությունը կորցնենք, Աստված մի արած։ Այսպիսի ընդունված բանաձև կա, որ պետությունը դա բացարձակ արժեք է։ Հարկավ համաձայն եմ դրա հետ, բայց պետությունը նպատակ չէ, պետությունը միջոց է։ Պետությունը միջոց է ազգի բնականոն զարգացման և ազգի անվտանգ կենսագործունեության։ Բայց եթե պետությունը դրան հակառակ է գնում, այսինքն երբ որ պետությունը սկսում է կործանել քո տեսակը, շատ լուրջ հարց է, պետությունը պետք է թե չէ։ Կամ պետությունը պիտի վերակերտվի որպես իրոք ազգային պետություն, որի առաջին խնդիրը կլինի քո ինքնության պահպանությունը և քո ինքնության զարգացումը, քո բնականոն զարգացումը քո ինքնության տեսակի մեջ։ Կամ այդ պետությունը երևի ավելի ժողովրդական լեզվով ասենք, ավելի խերևոր չլինի, նույն ձև ոնց որ այդ մշակույթը, ավելի լավ չլինի դա։ Որտեղ եթե պետությունը ինստիտուցիոնալ առումով մարտնչում է, մարտնչում են սովորաբար միջակայությունները, երբ որ պետությունը մարտնչում է քո ինքնության դեմ, երբ որ պետությունը, այդ մամալուբան պատահական բան չեմ ասում, մենակ այդ խմբի հրավերքի համար, որ Մոսկվայից գան, այդ բյուջեով, մենակ այդ խումբն եմ ասում, թե քանի հրավիրյալներ կային, Դաթո Խուչաձեն վրացի ազգությամբ ռուսերեն բարերով երգում էր ադրբեջանական երգ, ուրեմն մենք հանդուրժում էինք, բայց որտեղ պարտվեցինք, Երևանի բեմում, Երևանի տոնին Դաթո Խուչաձեն երգում էր ադրբեջանական երգ, որը այն սովետական ժամանակվա այդ մուլտում կա, այն ջուբ ջուբ ջուջալարի, այդ մուլտի միջից երգը ռուսերեն բարերով երգում էր, եւ այն Մախինջի վառ երգն էլ իր հայկական երգ է վրացական բարերով։ Դաթո Խուչաձեն Երևանի սրտում երգում էր ադրբեջանական երգ, բայց ինչ էիք ուզում։ Բայց այդ մարդկանց յուրաքանչյուրի հրավերը, չեմ ասում, որ այնտեղ նաև երգում էր ասենք Խոր Տուրեցկը, եւ այդ խմբի ղեկավարը, այդ Տուրեցկի կոչվածը հայտարարում էր, որ մենք ձեզ նվեր ենք բերել բոլոր ժամանակների եւ բոլոր ազգերի հիթը, եւ երգում էին Հավան Ագիլա հրեական։ Դուք պատկերացրեք, մեր Նիկոլ հերոս տղան, այդ ասֆալտափուռը գնա Իսրայելի մայրաքաղաք Թել Ավիվում, բեմից հանկարծ մի հատ բարև ձեզ ասի, տես ինչ կանեն։ Եվ մենք այդտեղ ենք պարտվել, մենք հիմա չենք պարտվում, հիմա մենք ավելի սթափ ենք, քան թե մինչև դա, մինչև պատերազմը, հիմա ողբը մեզ ոնց որ կյանքի է վերադարձրել, որովհետև մենք մեռած էինք ապրում, որովհետև ազգի մի հատվածը չհաշված, որը ինքնության կռիվ էր անում, մնացած մեռած այդպես թմբիրի մեջ, դե լավ է, հացը կա, ջուրը կա, մի քիչ է լավ թե վատ աշխատանք կա, մի քիչ է քցնելու տեղ կա, մի քիչ հարմարվելու ձև կա, դե լավ ձեն չանենք, մի կերպ յոլա գնանք, հայերեն ամենամաքուր բառը յոլան է երևի, այդ տարիների ամենալավագույն բառը երևի յոլան է, այդ յուրաքանչյուր խմբի այդ ֆինանսը, որ տրվել է, որ նրանց բերվի Երևան և նրանց տրված հոնորարը, բավական է 10 ազգային խմբի, այդ ամենակիչն եմ ասում, 10 ազգային խմբի 1 տարվա բյուջեի, այսինքն 10 նման խումբ, Կարինի նման 10 խումբ, 20-30-40 հոգանոց խումբ, 1 տարի կկերակրվեր և իր գործունեությունը կշարունակեր, բայց մենք ազգային 1 պետական խումբ ունենք, դա չգիտեմ ինչ վիճակում է, ու անհասկանալի, որևէ մեկ խումբ այդ ֆինանսավորումը կամ այդ աջակցությունը պետության կողմից չունի, և այն ինչ որ կարող է ազդել ազգային ինքնության վրա, ազգային արժանապատվության վերածնունդի վրա, դա ուղղակի բացառվում է, և երկրում ահավոր բաներ կան, այս չեմ էլ ճանաչում, կներեք շատ ախոսում եմ, բայց չեմ էլ ճանաչում ազգային օպերայի և բալետի այդ թատրոնի գեղարվեստական ղեկավար Կոստանտին Օրբելյանին, երբ որ ուզում էին աշխատանքից անեին, և չգիտեմ ուր է, Նազենին ուր է, մյուս ուր է,
մակուն ծուր է, որտեղ են այդ մարդիկ, որ ուզում էին աշխատանքից անեին, եւ պատճառաբանությունը, որ դա չի համապատասխանում Հայաստանի օրենսդրությանը։ Օրբելյանի նման բավականին կայացած եւ այդպես ասենք, նաեւ ֆինանսապես ոչ հաղքատ մարդը, դժվար թե այդ Հայաստանի բաշխած տնօրենի հաստիքի գումարի կարիք ուներ։ Բայց ինքը ուսումնասիրել էր, հասկացել էր, որ Հայաստանում մի հատ ուղղակի հակամշակութային որոշում կա։ Պետական ցանկացած օրգանում, ցանկացած մշակութային կազմակերպությունում գլխավոր մարդը տնօրենն է, որը պետականորեն նշանակվող մարդ է։ Եվ գեղարվեստական ղեկավարը նրան ենթակա է։ Եվ որ պահին մշակույթի գործիչը հանկարծ փորձի ոչ թե պետությանը, ոչ թե ազգին, այլ իշխանություններին հակառակ որևէ բան ասի, տնօրենը իրեն աշխատանքից կհանի։ Օրբելյանը, լինելով բավականին բանի մաց եւ փորձառու մարդ, հասկացել էր, որ այդ պաշտոնը իրեն պետք է, որպեսզի իր գլխին չարկատակ չխաղան, եւ չկարողացան այդ մարդուն դատեն, չկարողացան դատը շահեն։ Բայց այդ պիտի հասկանանք, որ գեղարվեստական ղեկավարը դա այն մարդն է, որը արարում է մշակույթ, եւ տնորեն կոչված իր մենեջերը պիտի լինի, ֆինանսական մենեջերը, որը պիտի ապահովեն ֆինանսներ, որպես այդ մարդու, պատկերացնենք, Արամ Խաչատրյանը լիներ, ենթադրենք, սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար, եւ նրա գլխին լիներ ոմն ինչ-որ մի մարդ, չգիտեմ, իմ քայլական մակունց, ասենք լիներ Նազենի, չգիտեմ ինչ աներ, այդ նախարարի պաշտոնակատար, եւ մի օր ասել, որ Արամ Խաչատրյանի աշխատանքից հեռացնում ենք, որտեւ ինքը այս չափ այդպես չի տվել եւ այդպես չեն նվագի, կամ ինչ-որ մի պատճառով։ Պատկերացնենք այդ վիճակը։ Այսինքն հասկանում եք, երբ որ ինձ ասում են օրենքով չի կարելի, ասում եմ կներեք, կարող եք բացատրել ինձ, չեմ ճանաչում այդ մարդուն, այդ մարդուն չեմ պաշտպանում, ես ուզում եմ երևույթը հասկանանք, այդ մարդը մեր մշակույթին պետք է, թե ոչ, ինձ ասեք, եթե պետք չի Օրբելյանը հայոց օպերային եւ բալետային մշակույթին, քավլից ինձ մի բացատրեք, ազատեք աշխատանքից։ Բայց եթե այդ մարդը պետք է հայոց մշակույթին, ինձ բացատրեք, հասկանում եք արդյոք, թե ձեր գրած օրենքը ինչքան է հակասում Հայաստանում մշակույթի զարգացման, եւ հասկանում եք, թե քանի Օրբելյան չի եկել Հայաստանում մշակույթ զարգացնելու, եւ քանի հայ մարդ հիմա օտար մշակույթ է զարգացնում ձեր օրենքների պատճառով։ Բարսեղ Թումայանը Ղազախստանի օպերային թատրոնի գեղարվեստական ղեկավարն է, Կարեն Դուրգարյանը Թաթարստանի սիմֆոնիկի ղեկավարն է, եւ սմբացաններ պիտի լինեն, որոնք բոլորին հարմարվեն, սմբացաններ պիտի լինեն, որ բոլորին ասեն, դուք Սուրբ եք, բոլոր իշխանություններին, որ բերեք եւ բոլոր պաշտոնները տաք իրենց։ Ես վստահ, առանց որևէ մեկին վիրավորելու, վստահ Կարեն Դուրգարյանը պիտի լինի Հայաստանում եւ պիտի զարգացնի հայոց մշակույթը, եւ Բարսեղ Թումանյանը պիտի լինի Հայաստանում։ Բայց պարոնայք, մտածելեք, ինչ օրենքներ եք ստեղծում, որ Հայաստանից հայ մշակույթի ռահվիրաները, որոնք Հայաստանում են մեծացել, Հայաստանում են կերտվել, եւ այսօր աշխարհի ցանկացած սիմֆոնիկ նվագախմբում Հայաստանից գնացած երաժիշտ կա։ Եթե չեմ ասում, քանի սիմֆոնիկներ կան, որոնց գեղարվեստական ղեկավարները կամ դիրիժորները հայեր են։ Իսկ մենք ինչ ունենք։ Մենք երբևէ մտածել ենք, որ եթե մենք ոչնչացնենք մշակույթը, ոչնչացնենք մեր ինքնությունը, եւ այդպես ֆուտբոլ փառք տղերքին թող խաղան ֆուտբոլ, երբ որ ֆուտբոլիստին ավելի շատ գիտեն, քան մշակույթի գործչին, երբ որ ինչ-որ առևտրականներ, որոնք ստացել են մեծ մասշտաբներ, ասենք Ալեքսանյաններ, Ծառուկյաններ, չգիտեմ, Սուքյասյաններ, չգիտեմ, տարբեր անուններ, Հայրապետյաններ, չգիտեմ, մենք շատ ավելի լավ ենք ճանաչում, ես չեմ ուզում մականուններով ասեմ,
Մենք ավելի շատ ենք ճանաչում, քան թե մեր մշակույթի գործիչներին։ Պատկերացնում եք, մենք Իսահակյանի ժամանակ ճանաչեինք խանութի վարիչին, ինչ-որ մի ունիվերմագի վարիչին, բայց Իսահակ փողոցը, որ Իսահակյանը անցնում էր, ամբողջ փողոցը շուր էր գալիս, Շիրազը նույնիսկ մի քիչ գինով ժամանակ փողոցում անցնում էր, բոլորը մոտենում են իրենց խոնարհումը արտահայտելու գինովցած մարդուն, սևակներ քայլում, սահյաններ քայլում, մարդիկ չարենցներ, որ իր միգուցե մի քիչ դրամատրությունը բարձր, նույնիսկ կարող է փողոցում հայհոյանք տար։ Պատկերացնում եք, այդ ժամանակ ունիվերմագի վարիչին ավելի շատ ճանաչեն և ազգի մեջ այդ անունը ավելի շատ հնչեր, քան թե Չարենցի անունն է հնչում։ Եվ որտեղից ազգ դառնանք, որտեղից պետականություն կառուցենք։ Փողը ոչնչացրել է հոգևորը դրանիցը։ Չէ, չէ, փողը ստեղծել է զանգվածային վերապրամիջոց։ Ոչ, ազգի հոգին չի մեռել։ Մենք ուղղակի վարագուրել ենք ազգին, վարագուրել ենք մշակույթը կամ հոգևոր արժեքը, վարագուրել ենք ազգից։ Եվ մենք մի հատ վարագույր ենք քաշել, որտեղ ասում ենք, որ այդ ջիպովը ինքը կայացած մարդ է։ Այն մարդը, որ սոված, բայց մշակույթ է արում, ինքը կայացած չէ, որտեղ իր երեխան ոտքով է գնում ընդամենը դպրոց, դասի։ Այն մարդը ջիպով տանում է իր տղային և հետևից էլ մի հատ է ջիպ գնում է, որտեղ դա անվտանգությունն է ապահովում։ Այդ դա կայացած մարդն է, բայց որ ինքը ոչ միայն հոգի չունի, այլ նաև ուղեղ չունի, բայց ընդամենը գիտի երբ ում հարմարվել, սևակի մարդել կամ մարդել բանաստեղծության նման, ում հետ նարդի պարտվել, ում առջև կրանալ, ում կրանալով բարևել։ Իսկ ում են պետք Չարենցները, որ ոչ մեկի դեմ գլուխ խոնարելու ունակ չեն։ Բնականաբար գլուխը պետք է ջարդեն, ոնց որ սովետական կագեբեն էր ջարդում։ Ում էր պետք Բաքուցը, որ հպարտ սյունեցեր, ում էր պետք Նժդեհը, որ ազգի գաղափարական մարգարեներ, ռազմի մարգարեներ, ում էր պետք Կոմիտաս, բնականաբար պետք չեն այդ մարդիկ, որտև իրենց մերկությունն է դրանով երևում, իրենց ոչնչությունն է դրանով երևում։ Եվ դրա համար իրենք պիտի օրենքներ գրեն, որ հանկարծ Արամ Խաչատրյանը մի քիչ համը հանեց, կզանգեն Մակունցին, կասեն մի հատ գործի ցանի դրան, դու ո՞վ այդպես հելելը այդպես ոգևորվել մեզ դեմ է խոսում։ Ասենք, բանը Նժդեհը մի քիչ շատ կխոսի, մի քիչ կպայքարի, կասեն բանտարկեք, Մովսես Գորգիսյան կլինես, թիկունքից խփեք, Լեոնիդ Ազգալդյան կլինես, ծառի հետևից կրակեք, Արտուր Մկրտչյան կլինեք, ոչնչացրեք, բնական է։ Ես բոլորը պատասխան են տալու, եթե մեր առջև չէ, Աստծո առջև պատասխան են տալու։ Ամենաուժեղ դատավորը Աստծո։ Հետ բոլորը, ով Արտուր Մկրտչյան է սպանել, և վստահ եմ ոչ իր ցանկությամբ, օտարի հրամանով, ով Լեոնիդ Ազգալդյանին ծառի ետևից կրակում էր իր ազատագրած գյուղում, ով Բեկոր Աշոտին թփերի միջից կրակում էր, ով, այսպես կարող եմ բազում մարդկանց ասել, ով Նժդեհին հայոց անվտանգության բանտում տանջում էր, այդ մարդիկ հիմա վստահ դժողքում են, և այդ մարդկանց ժառանգներն անգամ պատասխան են տալու։ Մեր առջև չէ, Պարք Աստծո, կային երևույթ, ում առջև պատասխանատու ենք։ Կարեն ավանդական երգի պարի համույթ այս տարի ինչ ծրագրեր ունի։ Կարեն ավանդական երգի պարի խումբը բավականին լուրջ կորուստներ է ունեցել և անձնավորվապես Հարություն Ստեփանյանին, մեր սիրողական խմբերից Համլետին, Հայքին, տարբեր տղաներ և հիմա փոքրերի խմբից մի տղա վերականգնողական կենտրոնում պարկած է, Արմեն Նազարյան։ Իրականում բավականին բարդ է վերածնել այն հոգևոր, ոգևեն այդ մթնոլորտը, որ կար Կարինում, բայց այս տարի Կարինի 20-ամյակն է և պետք է հառնել և նաև են տղեկի համար հանուն են տղերքի, ովքեր չկան, ովքեր անմահացան, և հանուն են
գալի կապագայի, որ որտեղ պիտի թույլ չտանք նման կրկնություններ, որտեղ մենք իրականում բավարար կարծր չենք եղել ՏՁ մշակույթի դեմ, մեր ազգային ինքնությունը պղծող մշակույթի դեմ և մտածել ենք, որ մենք մեր աշխատանքը անում ենք, դե սա մեր առաքելությունն է։ Բայց ինչպես հայոց մերօրյա նահապետ Սոս Սարգսյանն էր ասում, մուլախոտը կերել է ամեն ազնիվ բան։ Երևի քախան անելու առաքելությունն էլ պետք է ստանձնենք և գոնե ժողովրդի մեջ բարձրաձայնենք, ով է ՏՁ, ով է ապազգային, ով հակամշակութային է։ Եվ ժամանցը, և ժամանց կոչվածը մշակույթ չի կարող լինել, մշակույթը դա հոգևոր հիմնասյուն է, ժամանցը դա մի բան է, որ քեզ հեռացնում է քո տեսակից, իսկ իրական մշակույթը քո հոգևոր հայելին է, և այն բոլոր այդ ժամանցային իբր ծրագրերը, որտեղ նույնիսկ մարդու ծիծաղը չի գալիս և տակի ծիծաղ է դրած, որտեղ այդպես պետք է, որպեսի մարդիկ ծիծաղեն և ենթագիտակցորեն հոգևոր թմրանյութի նման կապվեն այդ ժամանց կոչված հետ, կարծում եմ ուղղակի պետք է քախանել մեր կենցաղից։ Եվ այդ տեսանկյունից վստահ կարող եմ ասել, որ բերք հասունացնելուն զուգահեռ նաև գալիս է քախանանելու ժամանակը և անզիջում լինելու ժամանակը և բարձրաձայնելու և սևը սև կոչելու սպիտակը սպիտակ և տարանջատելու մասին չեմ խոսում, իրականում մեր իրական ազգային գույները գտնելու, մեր իրական նկարագիրը գտնելու և այս տեսանկյունից վստահ մեծ-մեծ առաքելություն կա իրականացնելու, հուսով եմ կհաջողենք, հուսով եմ, որ կկարողանանք և ներկայացումներ նոր բեմադրել և նոր մենահամերգներ կատա իրականացնել և մեր փոքրերի խմբի ծովակի 20-ամյակն է, ծովակի անունը ծովակ Համբարձումյանի պատվին է, մեր հայտնի կոմպոզիտոր, ով նաև բազում պարեղանակների հեղինակ է եղել, Լուսահոգի ծովակ Համբարձումյանը, բայց դրա համար չէ, որ իր անունով են կոչել, այլ իր հորդորով և իր անմիջական աջակցությամբ է կայացել փոքրերի խումբը և դրա համար ծովակ Համբարձումյանի պատվին այդ խումբը կոչվեց ծովակ և ծովակի հիմնադրման տարում էլ ինքը կնքեց իր մահկանացուն, այսինքն շուրջ 20 տարի առաջ և ծովակի կենսագրության մեջ կարծում եմ նոր նախաձեռնությունների, նոր իրականացված ծրագրերի տարի պետք է լինի և հուսով եմ նաև, որ ես կկարողանամ բարերի մասին մեկ ավարտում համապարփակ պես հանրամատչելի գիրք պատրաստել հրատարակության և իհարկե կփորձենք նաև բարերի գրառման առաքելությունը շարունակել, նոր բարեր վերականգնելու առաքելությունը նույնպես, անցած տարվա մեջ մենք վերականգնել էինք Կոմիտասի գրառած բարերից ևս մեկը և Կոմիտասի 150-ամյակի նվիրված ներկայացում էինք արել, որը Պարուս Սևակի անլեռելի զանգակատան ղողանջներից մեկի անունով կոչվում էր ղողանջ Արսանեկան։ Հուսով եմ էլի ներկայացումներ էլ կունենանք և կկարողանանք նոր, այդպես նոր փայլ հաղորդել հայ իրական ազգային մշակույթին և մի անգամ ևս ցույց տալ, որ դա ոչ միայն գեղցի մշակույթ չի, ոչ էլ թրիկոտ է, այլ այդպես անվանարկողների հոգիներն են թրիկոտ և իրենք ինչքան էլի շպարվեն, իրենք են գեղցի, գյուղացի չէ, այլ գեղցի, որտեղ դա ճաշակ է, կարելի է Երևանի կենտրոնում ծնվել, ու ամբողջ կյանքը Երևանում ապրել, բայց մենք է մնալ գեղցու հոգեբանություն։
Այսպես որ հուսամ ենք բավականին մեծ ծրագրեր ունենք և նոր տարվա սկիզբը տրված է և կամաց-կամաց մենք վերադառնանք բնականոն ընթացքի և հուսով եմ նոր սահմանափակումներ չեն լինի, որտեվ տրամաբանական չի նաև այս սահմանափակումները և տնտեսական և մշակութային առումով երկիրը ուղղակի կոլապսի մեջ մտցնող, որը ոչ մի կերպ արդարացված չէ և բոլորս հականատեսնենք, որ նախորդ սահմանափակումները ոչ մի կերպ, ոչ մի դրական ազդեցություն չեն գործել համավարակի կանխման առաքելության մեջ։ Դրա համար կուզենայի ուղղակի սահմանափակումներից զերծ մնալ և կուզենայի, որ նաև նժդեհի բարերը ասեմ, որ մի քիչ ազգային մշակույթին աջակցեն և մեր ինքնությունը հնարավորություն ունենա ընդհատակից նաև բեմ բարձրանալ, իսկ ես Հայրիկ Մուրադյանի նվիրված իմ արձակբանաստեղության մեջ այսպիսի մտքեր եմ գրել, օրինա լինի նա, ով ինձ առաջնորդեց բեմ և շշնջաց ականջիս, որ նոր բարձրություն ունեն բեմն ու խորանը։ Ինձ համար բեմը խորան է և դա Աստված, որ Կարինը հաճախ ունենա ասելիք և առաքելություն կրկին խորան բարձրանալու և նժդեհի բարերը, երբ ոսկե քսակ հայը թիկունք չդարձավ ոսկե գրիչային, ոսկե գրիչայի խոսքը լսելի չեղավ աշխարհին։ Կուզեի, որ ոսկե քսակ հայերն էլ երբեմն թիկունք դառնան ոսկե գրիչայերին և գոնե ոսկե գրիչայերի միջոցով իրենց ասելիքն էլ աշխարհին ընկալելի և լսելի դարձնել։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Մեր հյուրներ Կարին Ավանդական երգի պարի խմբի գեղարվեստական ղեկավար, հիմնադիր Գագիկ Կինոսյանը։ Ես ընդամենը կուզեի ձեզ մաղթել բարին և ես իմ ասացները այդպես որպես տխուր նոտա չընդունեք, այլ որպես պայքարի նոտա։ Երբ մի անգամ ինձ հարցրեցին, դուք հավատում եք, որ թունելի վերջում լույս կա, ես կրկնեմ այդ միտքը, ես հանքափոր եմ տեսակով մշակույթի մեջ էլ և ազգային գաղափարախոսության մեջ էլ, ես հանքափոր եմ։ Ես վստահ եմ, որ եթե մեզ պետք է լույսը, ուրեմն մենք այնքան կփորենք, մինչև թունելի վերջում լույսը հայտնվի։